Ինչպես Յոկո անունով շունը դարձավ բիզնես գաղափար։ Սա Յոկո բրենդի հաջողության պատմությունն է՝ վստահելի գործընկեր Հայ Էկոնոմբանկի հետ։ Յոկոն իմ կյանքում հայտնվեց 2019 թվականին։ Իրականում Յոկոյի գործոնը շատ մեծ էր, քանի որ նա ալերգիկ շուն է, չկարանալով առնել իրան համովիկներ տեղային շուկայի, որովհետև նրանք պարունակում են քիմիական մեծ հավելումներ, կոնսերվանտներ, ստիպված սկսեցի պատրաստել ինքս և ուշ թե շուտ ման գալով, զրուցելով մարդկանց հետ, հասկանալով, որ բոլորին դա դուր է գալի, ստանալով Դավիթից առաջարկ, որ կարելի է անել բիզնես, իրար հետ նախաձեռնեցինք։ Բիզնես սկսելը հեշտ չէր, սակայն մարդկանց դրական արձագանքներն ու այն համոզմունքը, որ արտադրանքը բնական է և օգտակար, մոտիվացրեց երկու ընկերներին։ 2 տարի բիզնեսը զարգացնելուց հետո թիմն ընդլայնելու կարիք առաջացավ։ Եկավ ժամանակ, որ մենք արդեն հասկացանք, որ ներդրումային ֆոնդ է մեզ պետք, և այդ ժամանակ դիմեցինք Հայէկոնոմբանկին, հասկանալով, որ տոկոսադրույքները բավականին ցածր են և իրենք սատարում էին հայկական արտադրանքին։ Դիմելով Հայէկոնոմբանկին, նրանք մեզ տրամադրեցին վարկ, մենք գնեցինք նոր չորանոցներ, ավելի պրոֆեսիոնալ, և մեր բիզնեսը ավելի զարգացավ։ Հաճախ են ասում, որ բանկերը դժվարությամբ են ֆինանսավորում նոր սկսվող բիզնեսներին, հաշվի առնելով ռիսկերը։ Հարցին, թե ինչ փորձառություն ունեն իրենք, Դավիթը պատասխանում է. Բանկի ներգրավվածությունը ոչ միայն ֆինանսավորման առումով էր մեզ համար կարևոր, այլ իրենց պրոֆեսիոնալ աշխատանքը մեզ շատ էր օգնում, որովհետև մեր բիզնեսի բոլոր փոխանցումները արվում է հենց Հայէկոնոմբանկի միջոցով, և այսքան ժամանակ մենք չենք ունեցել ինչ-որ խնդիր, պրոբլեմ։ Երբ սկսեցին բիզնեսը, հիմնական հաճախորդները ռուսներն էին։ Այնուհետև խանութներից տեղեկացան, որ հայերը ևս հետաքրքրված են ապրանքով։ Սկզբում Երևանում, այնուհետև մարզերում ապրանքը ճանաչվեց ու սկսեց վաճառվել։ Իմ շունիկը Բամբին է, մենք իրան ունեցել ենք 2022 թվին, ու այդ թվականից Յոկոյից օգտվում ենք, որովհետև ինքը տարբերվում է իր բնականությամբ, ու ինքն էլ շատ է սիրում։ Հիմնադիրներն առաջիկայում նպատակ ունեն ընդլայնել տեսականին, ինչպես նաև նախատեսում են ապրանքն արտահանել Վրաստան։ Մենք, կարելի ասել, արդեն զգալի մրցում ենք տեղում վաճառվող արտասահմանյան հայտնի բրենդերի հետ։ Եվ մենք արդեն բավականին մեծ ցուցանիշներ ենք գրանցում վաճառքի առումով, համեմատվելով նրանց հետ։ Յոկոն արդեն 5 տարվա պատմություն ունի և պատրաստ է ներկայանալ աշխարհին։ Հայ Էկոնոմբանկն առաջարկում է ֆինանսավորման ճկուն լուծումներ, որոնք նպաստում են ինչպես բիզնես գաղափարների կյանքի կոչմանը, այնպես էլ գործող բիզնեսների ընդլայնմանը։